Աշնանային մի օր դպրոցականները որոշեցին մասնակցել այգու մաքրության ցուցակագրված ակցիային։ Աղջիկը մեծ ցանկությամբ միացավ թիմին, որովհետև հավատում էր, յուրաքանչյուր մարդ ունի բնությունը ձեռք մեկնելու պարտականություն։ Նրանք հավաքեցին ցրված թափոնները, ծառերի տակ փռված տերևները եւ նույնիսկ ծանրացած ճյուղերը։ Աշխատանքի ավարտին աղջիկը ձեռնարկեց փոքրիկ քարոզ, բացատրելով, որ բնությունը չի սիրում ծուացնող անտարբերություն։ Այդ օրը նրանց աշխատանքը ցույց տվեց, որ նույնիսկ մի փոքր ջանք կարող է աշխարհը դարձնել ավելի մաքուր։ Հետևյալ ուղղագրական տեքստը օգնում է մեզ հիշելու հետևյալ բառերի ուղղագրությունը. դպրոցական, մասնակցել, ցուցակագրված, ցրված, փռված, ծանրացած, ձեռնարկել, ծուացնող եւ դարձնել։ Դասարանում տղան նկատեց, որ իր ընկերը դժվար իրավիճակում է հայտնվել եւ առանց վարանելու որոշեց պաշտպանել նրան։ Նա արտահայտվեց հանգիստ, բայց շատ պարզաբանող խոսքով, ինչը փարատեց բոլոր տարակարծությունները։ Բոլորը գնահատեցին նրա փափուկ, բայց միևնույն ժամանակ պատասխանատու վերաբերմունքը։ Իրական ընկերությունը ոչ թե բարձր խոսքերով է չափվում, այլ այն պահերով, երբ մեկին պետք է պաշտպանել բարեկամաբար աջակցել եւ փոխզիջման գնալ։ Այդ օրից տղաների միջև ձևավորվեց ամուր ու անկեղծ ընկերություն։ Հետևյալ ուղղագրական տեքստը օգնում է մեզ հիշելու հետևյալ բառերի ուղղագրությունը. պաշտպանել, պարզաբանող, փարատել, փափուկ, պատասխանատու, վերաբերմունք, բարձր, բարեկամաբար, փոխզիջում բառերը։ Փոքրիկ աղջիկ կար Անին, ում օրերը անցնում էին դժվար։ Նա երկար մտածելուց հետո որոշեց ընկերոջը առաջարկել մի պարզ գաղափար, պարզապես խոսել իր զգացմունքների մասին։ Ընկերը դարձավ նրա լուր առաջնորդը, որովհետև լսելով արդեն աջակցում էր նրան։ Անին իր ներսում անընդմեջ պայքարում էր, որ պահի իր ինքնատիպ հոգին, չկոտրվի ու չկորցնի հավատը։ Երբեմն ինքը թվում էր իր իսկ թշնամին, երբ չափից շատ էր անսիջում սեփական անձի նկատմամբ։ Մի օր, երբ սիրտը կոտրվեց, նա գտավ նոր միջոց գրելու իր մտքերը։ Նա գրեց մի փոքրիկ առաջարկություն ինքն իրեն. առաջինը ես պետք է փոխեմ էությունս, եւ դա փոխեց ամեն ինչ անմիջապես։ Այսպիսով նրա կյանքի այդ ծանր էջը վերջապես ունեցավ իր հանգիստ վերջը, ինչպես մի դրված վերջակետ, որը ոչ թե ամեն ինչ ավարտեց, այլ բացեց նոր սկիզբ։ Իմ ընթերցած տեքստից ես առանձնացնում եմ հետևյալ բառերը, որոնց ուղղագրությունը մենք կարող ենք հեշտությամբ մտապահել։ Այս պատմության շնորհիվ աղջիկ, ընկերոջը, առաջարկել, առաջնորդ, աջակցել, անընդմեջ, անզիջել, առաջարկություն, առաջին, անմիջապես, էջ, վերջապես, վերջակետ։ Դի հարթ դաշտում ապրում էր տարօրինակ մի այծի աղջյուր։ Ամեն առավոտ նա դուրս էր գալիս եւ ողջույն ասում բոլորին, նույնիսկ միջատին։ Նրա աջ թևիկի վրա միշտ մի սև բզեզ էր նստում, որը սիրում էր պարել նրա գլխի շուրջ։ Հանկարծ հորդ անձրև սկսեց, անձրևախառն քամին այնպես ուժեղ փչեց, որ թռչեց շեղջակույտի միջև վերջին քարը։ Այծեղջյուրն արագ հավաքեց փոքրիկ միջատներին իր տակ, որ չթրջվեն։ Երբ անձրևը դադարեց, դաշտը դարձավ նորից խաղաղ։ Թրջվելուց փրկված միջատները շնորհակալությամբ հայտնեցին այծեղջյուրներին եւ սկսեցին պար բռնել, իսկ այծեղջյուրը ժպտաց. վերջում ասեմ, որ բոլորս մեր մեջ պետք է օգնենք ուրիշներին օգնելու եւ ցավի դժվարության մեջ անմիջապես աջակցելու կամք։ Իմ ընթերցած տեքստից ես առանձնացնում եմ հետևյալ բառերը, որոնց ուղղագրությունը մենք կարող ենք հեշտությամբ արտասանել այս պատմության շնորհիվ. անջրդի, այծեղջյուր, ողջույն, աջ, շուրջ, վերջին, շեղջ, թրջվել, երջանկություն, անմիջապես։ Ձմեռային լռության մեջ ձորում մոլորվել էր սպիտակ ձին։ Նա այնքան ներդաշնակ էր բնության հետ, որ որքան էլ փնտրում էին նրան, չէին գտնում։ Ձին թափահարում էր վզից կախված սանձը ու չէր հասկանում, թե ինչու իր հետևից ոչ ոք չի գալիս, չէ որ ինքը բոլորի սիրելին էր։ Մառախուղը թանձրանում էր, հեռվում երևում էր ձյունածածկ հուշարձանը, որը նմանվում էր օձաձկան։ Սառը ձմեռային մենության մեջ ձին հիշում էր տիրոջ ջերմ ու իրեն շոյող ձեռքերը, եւ եթե նա գտներ Զորիկին, դա կլիներ ամենամեծ իրադարձությունը։ Նրա սմբակները խրվել էին ձյան մեջ, որն այնքան էր թանձրացել ու բարձրացել, որ հասնում էր մինչև ծունկը։ Հանկարծ ձորում արձագանքներ լսվեցին, եւ արծաթափայլ մշուշի միջից հայտնվեց Զորիկը։ Այդ պահին կարծես ծագեց ջերմասնող արևը, նրա սմբակները խրվել էին ձյան մեջ, որն այնքան էր թանձրացել ու բարձրացել, որ հասնում էր մինչև ծունկը։ Հանկարծ ձորում արձագանքներ լսվեցին, եւ արծաթափայլ մշուշի միջից հայտնվեց Զորիկը։ Այդ պահին կարծես ծագեց ջերմասնող արևը եւ շուրջ բոլորը ծածկվեց երջանկության փայլով։ Այս տեքստը հնարավորություն է տալիս մեզ հիշել հետևյալ բառերի ուղղագրությունը. սանձ,
թանձրանալ, ձյունածածկ, հուշարձան, օձաձուկ, ձեռքեր, իրադարձություն, բարձրանալ։ Աշնանաշունչ լուսաբացին այգում փայլում էր չքնաղ դեղձենին։ Նրա ճյուղերից կախվել էին քաղցրահամ ու կարմրաթուշ դեղձերը։ Դեղձենին իրեն այգու թագուհին էր համարում և ընկերացել էր այդ այգու փոքրիկ բնակիչ Դեղձանիկի հետ։ Թռչնակն ամեն օր գալիս էր ծառի մոտ, բարձրանում ճյուղերից մեկին, նստում ու զվարթ երգեր երգում։ Տանտիրուհին ամեն առավոտ դաղց հավաքելիս լսում էր նրա ձայնը և թվում էր, թե Դեղձենիկի երգից ծառի պտուղներն ավելի էին քաղցրանում։ Տեքստի ուղղագրական արժեք ներկայացնող բառերն են դեղց, դեղձանիկ, դաղց, դեղձենի։ Երկու աղջիկ կողք կողքի կանգնած նայում էին աղթամար վանքի գեղեցիկ զարդանախշերին։ Նրանցից մեկի ձեռքում կար թուղթ, որի մեջ նա գրում էր իր տպավորությունները կապված այդ գեղեցիկ վանքի և կղզու հետ։ Նրանց գլխում շատ մտքեր էին ծագել, որոնցից էին օրինակ, ինչից է, որ հայկական բոլոր եկեղեցիները իրենց մեջ կրում են ինչ-որ մեծ խորհուրդ, ինչպես նաև հայկական բոլոր եկեղեցիները հաղթանակի խորհրդանիշներ էին, կապված նրանից, թե դրանք Հայաստանում էին գտնվում, թե ոչ։ Նրանք շատ էին տեսնում եկեղեցու և վանքի բակում այնպիսի մարդկանց, ովքեր աղքատ էին, լացակումած կամ կոտրված, և թվում էր, թե նրանց քաղցր կյանքը հասել է իրենց վերջակետին, և նրանք եկել են եկեղեցի մեղքերի թողության։ Ոմանք լացում էին իրենց արդեն իսկ մահացած հարազատների, շիրիմների վրա, ոմանք ողբում իրենց հարազատների մոտ, ովքեր շուտով հեռանալու էին այս կյանքից։ Ոմանք ուզում էին գոնե վերջին անգամ գրկել իրենց հարազատներին, սեղմել կրծքին և ասել, թե որքան են սիրում նրանց։ Աղջիկները դեռ երկար ժամանակ մտորեցին, թե ինչից է, որ երբ մարդիկ մտնում են եկեղեցի, դուրս են գալիս ավելի թեթևացած և վերջապես իրենց կյանքի վերջին րոպեներին զղջում են իրենց կատարած բոլոր մեղքերի համար։ Այս պատմությունը մեզ օգնում է հիշել հետևյալ բառերի ուղղագրությունը՝ աղջիկ, կողք կողքի, խեղդել, կղզի, աղթամար, աղքատ, քաղցր, ողբ, զղջալ, մեղքեր, գաղտնիք, առեղծվածային բառերի ուղղագրություն։ Աղքատ, բայց գեղեցիկ գյուղում ապրում էր մի աղախին, որը միշտ պահպանում էր տան մաքրությունը։ Գյուղի մեջ կար մի փոքրիկ ծաղկանոց, որտեղ երեխաները հաճախ հյուսում էին ծաղկեպսակ և ծաղկահյուս։ Այս փոքրիկ հատվածի հետևյալ բառերը ունեն մի փոքրիկ ուղղագրական բարդություն՝ աղքատ, աղախին, անաղարտ, ծաղկանոց, ծաղկահյուս և ծաղկեպսակ։ Մի օր գյուղ էին այցելել գաղթականներ, որոնք եկել էին հեռու մի կղզուց։ Նրանք իրենց հետ բերել էին գողթան երգեր, որոնք բոլորին գայթակղում էին գողտրիկ ելևէջներով։ Գյուղացիները նրանց դիմավորեցին ողջույններով, իսկ ատաղծագործ Բարսեղը նրանց օգնեց կառուցել նոր տուն։ Նա իսկապես կեղծավոր չէր, ինչ անում էր անհորդող տպարությամբ։ Այս փոքրիկ հատվածից ես առանձնացրել եմ հետևյալ բառերը, որոնք ունեն փոքրիկ ուղղագրական բարդություն՝ գաղթական, կղզուց, գողթան, երգեր, գողտրիկ, ատաղծագործ, Բարսեղը, կեղծավոր և անհորդող։ Գյուղի ծայրում կանգնած էր մի հին դարբնոց, որտեղ աշխատում էր փորձառու դարբինը՝ Գաբրիելը։ Ամեն շաբաթ նրան այցելում էր իր աշակերտը՝ Քերոպը։ Մի օր Քերոպը չափից շատ հապճեպ էր աշխատում ու քեջ չէր մնում շամփուրը ընկներ ձեռքից։ Գաբրիելը վախից սպրտնեց, բայց չցանկանալով նրան խաբել, անկեղծ ասաց. «Եթե ուզում ես դառնալ լավ դարբին, պետք է ոչ թե հափշտապ կատարես քո աշխատանքը, այլ շատ զգոն լինես»։ Քերոպը գլուխը խոնարհեց։ Նրանք շարունակեցին գործը։ Տարիներ անց Քերոպը դարձավ փորձառու դարբին, և իր անունը հնչում էր ամենուր։ Քերոպը հիշում է իր ուսուցչի խոսքերը և իր Գաբրիել վարպետի խոսքերը։ Այս ուղղագրական պատմությունը մեզ օգնում է հիշել հետևյալ բառերի ուղղագրությունը՝ դարբին, շաբաթ, հապճեպ, շամփուր, սփռտնել, խաբել, հափշտապ։ Օրը փոխվել էր, երբ Գևորգը խնդրեց իրեն օգնել։ Նա ուզում էր թարգմանել մի հին երգ, որը կապված էր իր պապիկի հոգու խաղաղության հետ։ Գևորգի ավագ եղբայրը գտել էր երգի մի մասը մի հին գրքում, կողքին դրված մի մամակալ միրգ ու մի փոքրիկ գրություն՝ օգուտ բերեք մարդկանց։ Այս խոսքերը նրանց ոգեշնչեցին շարունակել աշխատանքը, ու վերջում թարգմանված երգը դարձավ ընտանիքի համար մեծ արժեք։ Այս տեքստի ուղղագրական բառերն էին՝ Գևորգ, օգնել, թարգմանել, երգ, ավագ, հոգի, միրգ,
օգուտ, ոգեշնչել։ Գյուղի ավականին հավաքել էր գյուղացիներին, որպեսզի քննարկի ճանապարհի զիգզագ հատվածի խնդիրը։ Հետո հայտնվեց մի գյուղացի, ձեռքին ակցան։ Նա ասաց, որ պատրաստ է օգնել։ Նա սկսեց մեղմ երգել, իսկ հետո թարգմանել իր երգի իմաստը։ Երգի իմաստն այն էր, որ երբ խնդիր է ծագում, չպետք է անտարբեր անցնել դրա կողքով, պետք է այն կարգավորել։ Ավականին լսեց նրան, գնահատեց նրա խոսքը։ Նրանք միասին որոշեցին ճանապարհը կառուցելու համար նոր կարգ սահմանել, իսկ գյուղացին երգրին նորոգված ճանապարհի մասին։ Այս տեքստի ուղղագրական բառերն էին՝ զիգզագ, ակցան, օգնել, թարգմանել, երգ, ծագել, կարգ, ավականի, նորոգվել։